Inaka. Zoraheka gogatselek. Ser Sarkisyani entanik. Spike-a ընկերությունով մաքսանենգություն է կարել. Ser Sarkisyani entanik. Hilton հյուրանոցը ձերն է, Opera Suite հյուրանոցը ձերն է. Հայաստանի լրատվական դաշտը սեփականատերերի ծստեության զորով խլել եք. Armenia հերոստանգերություն, Շանթ հերոստանգերություն, այլ հերոստանգերություններ։ Մենք ասում ենք, որ ընտրությունների կեղծման համակարգը գոյություն ունեցել, որը Սերժ Սարգսյանի ընտանիքն է ղեկավարել։ Սկսած սոցիոլոգիական հարցումներից, վերջացրած exit pool-երով, վերջացրած կոնկրետ ընտրական տեղամասերում, ընտրական միջադեպեր դեմադրելով, այդ որ մենք ընդդիմադիր լրագրող վազում են, ասում են, «Էս ի՞նչ տեղամասում ընտրակեղծի կա»։ Հայաստանի բոլոր լրագրողներն ու դիտորդները վազում էին այդտեղ։ Դա Սերժ Սարգսյանի ընտանիքից մշակված ծրագիր և պլան է եղել, որ բոլորին կենտրոնացնեն, ենթադրենք 104 տեղամասում, ի 05-ում, 06-ում, 07-ում, 08-ում, 09-ում այդ ընթացքում շաղգամը իր գործը անում էր։ Ու այդ ոնց է բեմադրվել։ Եղել է, որ ուրիշի անձնագրով քվեարկության փորձ լրագրող բռնվել է, ընտրակեղծը բռնվել է, ուրիշի անձնագրով քվեարկության փորձի ժամանակ բնականաբար բոլոր դիտորդները միջազգային, տեղական, սպեցնազով, բանով գնում են ընդեղ։ Վերջում ի՞նչ է պարզվում։ Պարզվում է, որ 50-ամյա քաղաքացին սխալմամբ վերցրել էր կնոջ անձնագիրը։ Ու այդ 50-ամյա քաղաքացու անձնանունը նախապես որոշված է եղել հանրապետականի Հայոց Սերժ Սարգսյանի ընտանիքի կողմից։ Ասել են, ուրեմն քաղաքացի ջան, ես ինչ օրը պատահաբար, ես ինչ ժամին կվերցնես, պատահաբար կվերցնես ոչ թե քո այլ կնոջդ, անձնագիրը կգնաս, կտաս, հետո աղմուկ աղաք կլնի սկզբից, այսինք բեմադրությունը մի ժամ, միջև մյուս տեղամասերում հարցերը լուծեն։ Հա, հիմա ինչ են, մեզ ասում են, դուք մաքսանենգություն եք անում։ Հիմա ինչի է, ասենք, ինչի է գնալով ավելի կոնկրետանում իմ ընտանիքի վրա, որ մենք մաքսանենգ ենք, որ մենք կոռուպցիոներ ենք, որ մենք ռեկետիր ենք և այլն։ Այսինքն մեզնից ուզում են ստանան իրենց կերպարը, պատկերացրեք, չէ, իրենք հասկացել են, որ իրենց կերպարն է հեղափոխության հիմնական բանը, շարժիչ ուժը։ Հիմնական քարի, որ ուզում են հեղափոխություն անեն, ուզում են, որ այդ ազատ լրատվամիջոցների ձեռամբ ինձնից կերտեն Սերժ Սարգսյան։ Ինձնից կերտեն մի հատ իրանց նման մի հատ չարժի, չէ՞ բառը ասել ազգային ժողովի անդամից։ Այդ մի հատ եղկելի կերպար, չէ, հետ այն բառը ավելի ընդգրկուն էր, այս գրական վերսան էր այդ բառը։ Սա նրանց ամբողջ նպատակը, բայց այդ նպատակը չի անցնի, որովհետև ֆիլմերից մեջբերումներ անել երևի այս ամբիոնից ընդունված չի, բայց մի հատ շատ հայտնի ռուսական ֆիլմ կա, շատ հայտնի նախադասությամբ, որ ասմա դիտում ես «В деньгах сила»? Нет, ասմա «В правде сила»։ Այսինքն մտածում ես փողի մեջ է ուժը, ոչ ճշմարտության մեջ է ուժը։ Եվ որևէ վարկատ չկա, կասկատ չկա, որ այդ կոռուպացված համակարգը բոլորին իրար հետ մի զամբյուղով ենթարկելու են կապիտուլացիայի, որովհետև մեր թիկունքում, մեր մտքում և մեր սրտում կա միայն մի բան, և այդ մի բանը ճշմարտությունն է,
Եվ մենք այդ ճշմարտության հետևից քայլելով ենք եկել հասել ստեղ։ Եվ մենք շարունակելու ենք մեր քայլը ճշմարտության ճանապարհին։ Ափսոս, որ այդ ճանապարհին շատերը հետ են մնացել, հետ են մնում եւ հետ կմնան անդառնալիորեն եւ անվերադարձ։ Սիրելի հայրենակիցներ, այո, 2020 թվականին Հայաստանում կա մի ճգնաժամ, դա կորոնավիրուսի ճգնաժամն է, մնացած բոլոր ճգնաժամերը բխում են դրանից։ Մենք որ պահին այս ճգնաժամը լուծենք, մյուսները ինքնաբերաբար շատ արագ վերադառնալու են իրենց ոչ միայն ելման կետ, այլև շատ ավելի առաջ։ Եվ ես էլի ուզում եմ մեզ բոլորիս հիշեցնել, որ Հայաստանի Հանրապետությունում կորոնավիրուսի համաճարակ է, եւ ես ուզում եմ մեր բոլոր քաղաքացիներին կոչ անել պահպանել հակահամաճարակային կանոնները, կրել դիմակ, պահպանել սոցիալական հեռավորություն, ախտանել ձեռքերը, եւ որ շատ կարեւոր է, շատ կարեւոր նախաձեռնու, ես ուզում եմ, որ մենք բոլորս մաքսիմալ լծվենք այս գործին, պատգամավորները, կառավարության անդամները, պետական հիմնարկների աշխատողները, հասարակական կազմակերպությունները, բոլորը իրենց այսօր այնպես իրավիճակը, մեզնից յուրաքանչյուր իր օրվա 10-20 րոպեն, կես ժամը, մի ժամը պետք է անպայման նվիրի կորոնավիրուսի դեմ պայքարին։ Եվ ես գիտեք, ես վերջերս ինձ հետաքրքրեց և խնդրեցի ինձ տեղեկանք տալ, թե որ ընդդիմադիր ուժերն են եւ ինչ ծավալով է, որ նրանք այս ընթացքում հանդես են եկել հակահամաճարակային կանոնները պահպանելու կոչերով։ Գոնե մի անգամ, եւ ասենք նրանք, ովքեր հանդես են եկել, եւ այդ տեղեկանքը A4 ֆորմատ թղթի 1/5 հատվածով էր միայն զբաղված։ Մյուսները ընդհակառակը սպասում են կորոնավիրուսը աճի, որ ինքը բարգավաճի։ Շնորհակալություն։